Հունվարի 10-ին ոստիկանությունում տեղի ունեցավ օպերատիվ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Մասնակցում էին ոստիկանության պետի տեղակալներ, գլխավոր և մարզային վարչությունների ղեկավարներ։ Վալերի Օսիպյանն անդրադարձավ ծառայության արդյունավետության հետագա բարձրացման խնդրին և նշեց, որ դրա հիմքում պետք է դրվի աշխատանքային ու կատարողական կարգապահության հետևողական բարելավումը, խստապահանջ մոտեցումը կատրերի ընտրությանն ու գործառնությանը, անհանդուրժողականությունը կոռուպցիոն երևույթների ցանկացած դրսևորման նկատմամբ։ Հատկապես այս խնդրում ընդգծեց ոստիկանության պետը, պետք է բացառվի որևէ ներողամտություն։ Վալերի Օսիպյանը խորհրդակցության մասնակիցների ուշադրությանը հրավիրեց հանցավորության աճի անթույլատրելիությանը և բացահայտումների արդյունավետության բարձրացման անհրաժեշտության հետ մեկտեղ այս ոլորտում կարևորեց կանխարգելիչ ու նախկինում կատարված հանցագործությունների բացահայտման ուղղված աշխատանքների ակտիվացման կարևորությունը։ Ոստիկանության պետը անդրադարձավ նաև ապօրինի որսի ձկնագողության անօրինական ծառայատումների դեմ պայքարի խնդիրներին, դրանց իրականացման գրավական համարելով ոստիկանության մարմինների սերտ համագործակցությունը բնապահպանական կառույցների և հասարակական կազմակերպությունների հետ։ Վալերի Օսիպյանը գոհունակություն հայտնեց տոնական օրերին ճանապարհային ոստիկանության իրականացրած ծառայության կապակցությամբ և նկատեց, որ լիարժեք ու բարձրորակ ծառայությունը պետք է ամենօրյա լինի, պայմանավորված երթևեկության բավական բարդ պայմաններում տրանսպորտային հոսքերի հստակ կառավարման և քաղաքացիների անվտանգության լիարժեք ապահովման անհրաժեշտությամբ։ Քննարկվեցին ոստիկանության ստորաբաժանումների ծառայության հետ կապված այլ հարցեր եւս։ Օպերատիվ խորհրդակցության ավարտին Վալերի Օսիպյանը կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ տվեց մասնակիցներին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունվարի 9-ից 10-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 41 դեպք։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության և խարդախության 9-ական, մարմնական վնասվածք հասցնելու 8, ծեծի 4, բնակարանային գողության ու ապօրինի ծառահատման 2-ական, անձի առևանգման, պետական հասարակական ունեցվածքի գողության, յուրացման կամ վատնման, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, գույքի դիտավորության ոչնչացման, թմրամիջոցի հայտնաբերման և բնակարանի անձեռն մխելիությունը խախտելու 1-ական դեպք, հայտնաբերվել է 8 հետախուզվող, կամավոր ներկայացել է 4-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 5 և բնակարանային գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 10-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունվարի 6-ին բնապահպանի տուն Facebook-յան էջը տարածել էր մի տեսանյութ, ըստ որի Դիլիջան ազգային պարկում հատվել են ծառեր։ Տեսանյութի հրապարակումից դեռևս 10 օր առաջ, դեկտեմբերի 26-ին, Տավուշի մարզի դատախազությունից ոստիկանության Դիլիջանի բաժինային ստացվել Դիլիջան ազգային պարկ ՊՕԱԿ-ի կողմից դեկտեմբերի 10-ին կազմված անտառախախտման վերաբերյալ արձանագրությունը Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի Տավուշի տարածքային բաժնի կազմած գիծ հաշվարկը, որ Դիլիջան ազգային պարկ ՊՕԱԿ-ի հաղարծին տեղամաս մասնաճյուղի երկրորդ պահաբաժնի տարածքից ապօրինի հատել են 15 հատ տարբեր տեսակի և տրամագծերի թաց կանգուն ծառեր, պետությանը պատճառելով 5,077,500 դրամի վնաս։ Նյութերի նախապատրաստման ընթացքում դեպքի վայրի զննությամբ պարզվեց, որ նշված տարածքում հատվել է ոչ թե 15, այլ 18 թաց կանգուն ծառ, որով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի 5,550,000 դրամի նյութական վնաս։ Ոստիկանության Դիլիջանի բաժնի ծառայողների ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ հանցագործությունը կարճ ժամանակում բացահայտվեց։ Հունվարի 8-ին ծառայատումներ անելու կասկածանքով բաժին հրավիրվեց Թեղուտի բնակիչ 1985 թվականին ծնված Գագիկ Ղամբարյանը։ Նա ինքնախոստովանական բացատրություն է տվել, որ 2018 թվականի նոյեմբերի 29-ին նշված ծառայատումը կատարել է ինքը։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 296-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Այն է ծառերի թփերի և բուսածածկի ապօրինի հատումը, որն առաջացրել է առանձնապես խոշոր վնաս։ Գագիկ Ղամբարյանը ձերբակալված է, քննությունը շարունակվում է։ Հունվարի 8-ին ժամը 17-ի սահմաններում 102 համարով ահազանգած տղամարդը հայտնեց, որ մեքենայի ապակին կոտրել ու գողացել են սրահի պայուսակը, որի մեջ եղել է անձնագիր ու փող։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգը տարածքային ենթակայության կարգով փոխանցվեց Շենգավիթի բաժնի Չարբախի բաժանմունք։ Դեպքն Արարատյան փողոցում էր տեղի ունեցել տղամարդը, որ առաջին հայացքից ինչ որ մեկին է սպասում, արագ աչու ձախ նայելով, իրականում հարմար պահ է որսում առջևի մեքենայի ապակին կոտրելու և գողություն կատարելու համար։
Ոստիկանության Չարբախի բաժանմունքի քրեական հետախույզներն օպերատիվ աշխատանքով ժամերի ընթացքում պարզեցին տեսագրությունում առկա անձինքնությունը, բացահայտելով անձնական ունեցվածքի գողության հերթական դեպքը։ Հունվարի 9-ին դեպքի հաջորդ օրը հենց Չարբախում ապրող Վարազդատ Ավաքյանը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց Ոստիկանության Չարբախի բաժանմունք։ 35-ամյա Ավաքյանը խոստովանել է, որ գողությունն ինքն է արել, ձեռնարկում էր միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Քննությունը շարունակվում է։ Հունվարի 9-ին ոստիկանության կենտրոնական բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում ստացվեց, որ նույն օրը Սարիթաղի 5-րդ փողոցում գործող օծանելիքի խանութում օգտվելով վաճառողու անուշադրությունից գողացել են նրա բջջային հեռախոսը։ Սարիթաղ մեկնած քրեական հետախույզները տուժողից հաղորդում վերցնելուն պես անհետաձգելի որոնողական աշխատանքներ ձեռնարկեցին։ Բացահայտման աշխատանքներին միացան նաև ոստիկանության այլ ստորաբաժանումների ծառայողներ և հաղորդումից րոպեներ անց գողություն կատարած անձը հայտնաբերվեց։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզ Հուզության բաժնի 6-րդ բաժանմունքի և պարեկապահակետային ծառայության գնդի ծառայողները ստացված տեղեկություններն իրացնելով Տիգրան Մեծի պողոտայից ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկեցին մշտական բնակության վայր չունեցող Վարուժան Հովսեփյանին։ Հովսեփյանը տվել է խոստովանական բացատրություն, միջոցառումներ են ձեռնարկվում գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։